Ինչու 900 դրամով Կիպրոս չեք գնում։ 900 դրամով Կիպրոս գնամ ինչ անեմ։ Հանգստանաք։ Երեկ Փաշինյանն ասել է, որ իրեն բարձրացրած 10,000 դրամով 5 հատ տոմս կարող եք գնել։ Փաշինյանը մի երկու անգամ էցա 1000 դրամով, հետո մեծ երաշխավորի։ Չեմ ուզում, չեմ սիրում Կիպրոս։ Էսի Երեկ Փաշինյանն ասել է, որ իրենց բարձրացրած 10,000 դրամ թոշակով կարող են թոշակառուները 5 հատ տոմս գնել։ Հա, չէ իմանում, արի ինչ։ Հիմա որ գիտեք կգնաք։ Քիչ եմ էտը։ Ես արդեն մեծացել եմ այդ տարիքից։ Դե Նիկոլ Փաշինյանը երեկ ասել է, որ 10,000 դրամ թոշակը, որը բարձրացրել է, ավելացրել է, դրանով կարող են 5 տոմս գնել դեպի։ Եթե այդ ասած անեմ, միգուցե կգնայի։ Ինչու 900 դրամով Կիպրոս չեք գնում։ Ինչ ասում եմ, 900 դոլարով է։ Դրամով, դրամով։ Դրամով, չէ, չունեմ փող։ Սովոր չեմ գնալ։ Երեկ Փաշինյանը ասել է, որ իրենց բարձրացրած 10,000 դրամ թոշակով թոշակառուները կարող են 5 տոմս գնել դեպի Լառնակ։ Չեմ ուզում, ես չեմ օգտվում вообще։ Բայց հավատում եք, որ կարող եք 5 տոմս գնել այդ 10,000 դրամին։ Կար չէ։ Ես առաջի անգամ եմ լսում այդ։ Երեկ Փաշինյանը ասել է, որ Ես Փաշինյանի ոչ մի ասածին չեմ հավատում։ Ոչ մի ասածին։ Նենց որ պետք է մի քիչ ուշադիր լինել իր ասածների նկատմամբ, լուրջ չընդունել։ Բայց ասեմ էլի ինչ է ասել, որ թոշակառուների բարձրացած 10,000 դրամով կարող են թոշակառուների 5 տոմս գնել դեպի Լառնակ։ Ինքը հավատում է, որ դա իսկապես թոշակառուին այդ 10,000-ը հասնում է։ Նա իսկապես օգտագործում է։ Ինքը ասել է, չէ, որ թոշակառուն այդ 10,000-ը ծախսելու ձև չգիտի։ Նենց որ ինչ 10,000-ի մասին է խոսքը։ Էլ չեմ խոսում մնացած ամեն ինչի, լրացուցիչ պայմանների մասին, որ 10,000 այդ միզեր էլ չի, դա ոչինչ է։ Ինչու 900 դրամով Կիպրոս չեք գնում։ Չեմ կարող պատասխանել այդ հարցը։ Երեկ Փաշինյանը ասել է, որ Տո ինձ հեչ հետաքրքիր չի Փաշինյանը, ցավը տանեմ։ Հեչ։ 900 դրամանոց Կիպրոսը ինչ պետք է լինի։ Երեկ Փաշինյանը ասել է, որ 10,000 դրամ Շնորհակալ եմ իր բոլոր առաջարկներից, ձեզ էլ։ Կիպրոս չեմ գնում, այսինքն կա, չեմ նկատել, որ 900 դրամ։ Փաշինյանը երեկ հայտարարել է, որ 10,000 դրամ թոշակը, որը իրենք բարձրացրել են, այդ գումարով կարող են թոշակառուները 5 տոմս գնել։ Ահա, ես հասկացա ինչ եմ, Փաշինյանը որ ասում է, շատ ճիշտ է անում։ Ես գնացել եմ ոչ թե 900, այլ ավելի մի քիչ չափազանցությունների մեջ է կանգնում։ Դա ճիշտ չի։ Ավելի էժան է գնացել։ Կարևոր չի, դրանից պետք է ենթադրել, որ Վիզերը շատ լավ մատչելի ուղևորություն կարելի անել։ Թեք էլ անընդհատ խոսել, որ նա էս է, ասի, անը ճիշտ չի դա։ 100 դրամով։ 900 դրամով։ Չէ, չեմ ուզում։ Փաշինյանը երեկ ասել է, որ Վայ, Փաշինյանը անունը մի ասա, ես լրիվ դեմ եմ իրան։ Ինչու՞։ Որտեւ ինքը այդքան վատ բան արեց հայկական ազգի համար, կրթությունը քանդեց, գիտությունը քանդեց, կրոնը քանդեց։ Եթե առաջինները կոպիտ ասելով կներեք էլի գողանում էին, եթե ինքը այն տակից է քանդում այն հիմքը, որը մեր ազգը գոյություն ունի 5000 տարի։ То есть կրոնը գոյություն չունի, եղերն է չի եղել։ То есть այդ դրա վրա եմ ես իրա դեմ, ոչ թե, բայց ինքը էլի կտրվի ցավոք սրտի։ Բայց ասում է խաղաղություն է բերել։ Ինչ հաշվով։ Ասում է Ադրբեջանի հետ սահմանին կրակոցներ չկան, Ադրբեջանի հետ Չկա։ խաղաղության են գնում։ Ալիևը ինչ ասում է, ինքը կատարում է, եթե ու չի էլ լինի, եթե սյունիթն էլ տան, вообще չի լինի, ընտիր կլինի։